Սիրելի փոքրիկներ, հունիսի 8-ին բոլորի սիրով հրավիրում ենք Միսակ Մանուշյանի անվան պուրակ մասնակցելու Երևանյան ամառ 2018 երամսյա միջոցառումների ծրագրի շրջանակում արդեն 4-րդ անգամ անցկացվող խոսող խաղալիք մանկական ուրախ փառատոնին, որը կմեկնարկի ժամը 16-ից անվանի տիկնիկագործների ցուցահանդեսով, իսկ ժամը 17-ից ձեզ սպասում են հեքիաթների հերոսներ, ծաղրացուներ, մուլտֆիլմերի կերպարներ և բազում անակնկալներ։ Սիրով, Երևանի քաղաքապետարան։